Ողջույն բոլորին, այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ, ինչպես բացել վիզը, ինչպես գործել վիզը բացելու տարբեր ձևեր կան, կախված է թե դուք ինչ լայնքի եք ուզում բացվածք, օրինակ այսպես բացվածք եք ուզում, այսպես եք ուզում, դա շատ տարբեր է, հիմա սա սովորական վզի բացվածք եմ ես ուզում ձեզ ցույց տալ։ Մեջտեղում 10 եք սկզբում հանում, հետո 5, 4, 3, 2, 1, սա դիմացն է, հետո հետևամասն էլ ցույց կտամ։ Սովորաբար ինչպես ընտրել ճիշտ վզի բացվածք, եթե մենք հաշվի առնենք, ինչպես են բլուզ կարում, բլուզը լինում է այսպես, այսպես և այսպես, ահա, սա մեր բլուզի կողքն է, հիմա, եթե դուք հագնում եք, օրինակ, S, XS, շատ հազվադեպ M, ուրեմն այս թևատակը 22 պետք է լինի, եթե ավելի մեծ եք հագնում 23, եթե ավելի մեծ, սովորաբար միշտ 23-ի վրա կանգ ենք առնում, իսկ եթե դուք շատ փոքրամարմին եք, հագնում եք XS-ը, այստեղ 21-ն էլ բավական կլինի, բայց եթե դուք հիմա գործել եք, էլ հասել եք այստեղ, դուք ընդհանուր գործելու ընթացքում հասկանում եք, չէ, ձեզ ինչքանի սանտիմետր երկարությամբ բլուզ է հարկավոր, դա չափելուց հետո հանում եք արդեն, եթե ներքևից եք սկսում, բարձրանում եք այնքան, օրինակ եթե ընդհանուրը ուզում եք 60 սանտիմետր բարձրությունը, երկարությունը, հա, այդպես ասեմ, եթե 60-ից հանում ենք 22-ս, մնացորդը այստեղ 38 սանտիմետր գործում եք սա, չէ, հետո արդեն փորում եք թևատակը, սովորաբար միշտ ստանդարտ, եթե դուք ուզում եք բացված կլինի ձեր վզի այս ձեր, ոյ, իմ վրա եմ ծուս տալիս էլի, ձեր վրա վզի ոսկորներից 2, հա, այս շատ բաց չլինի, սովորական, ոչ վադալազ լինի, բայց սովորական ստանդարտ բլուզ լինի, այս հատվածը այս կողմից 6 է լինում, այս կողմից 6, այսինքն մենք ունենում ենք վզի ընդհանուր բացվածք 12 սանտիմետր, այս հատվածը ստանդարտ, դա ստանդարտ նմասում, և այստեղից սկսված 6 սանտիմետր, այսինքն դուք ինչպես պետք է անեք, եթե այստեղ 22 է, բայց հաշվի ենք առնում, որ մենք ուս ենք իջնում 3 սանտիմետր, որ վերևից մենք իջնում ենք 3 սանտիմետր, արդեն այստեղ մեզ մնում է 19 սանտիմետր, սովորաբար բլուզների համար դուք այսպես չեք իջնում, բայց եթե մարդիկ կան, որոնք որ հստակ վարժ գործող են, արդեն այս հատվածնել են կրճատումներ անում և դառնում է ուս սովորական, ինչպես որ կարվում է, բայց եթե հիմա այսպես հաշվենք, այստեղ մեզ մոտ 22 է, այստեղ 6, եթե ուզում եք հասկանալ քանի սանտիմետր հետո պետք է ունենաք ստանդարտ վիզ, գործվածք, հա, բացվածք, վզի բացվածք, ապա 22-ից պետք է հանեք 6, 22-ից հանում եք 6, ստանում եք 16, ապա 38 գործեցիք, թևատակը փորում եք, բարձրանում եք մինչև 16 սանտիմետր, և սկսում եք արդեն փորել ձեր վիզը, այսպես արդեն, դե իհարկե եթե թևատակ, արդեն մոտավորապես 3 սանտիմետր է, ստեղից պետք է բարձրանաք, նոր հետո
Փորեք արդեն սա, դա արդեն վարժ գործողներին ա վերաբերվում, ես հիմա ցույց եմ տալիս այն մարդկանց համար, ովքեր որ բլուզ են գործում և չգիտեն ինչպես կարգավորեն։ Միայն գործելու ժամանակ պետք է, շատերին գիտեմ, որ գործելու ժամանակ չափսերը չեն վերցնում, հետագայում դնում են իրանց վրա, հետո տեսնում են թևատակն ա ձգում վերև։ Այս հատվածն ա կարճ կամ վիզը շատ ա բաց լինում, որովհետև ոչ մի չափս չեն գծում։ Այս չափսերը պետք է պարտադիր դուք ձեզ համար գծեք, հետո նոր սկսեք վզի բացվածքը։ Հիմա մենք պետք է գործենք շատ սովորական վզի բացվածք։ Այստեղ ունեմ ես 60 օղակ, 60 օղակը, ուրեմն, ունեմ 60 օղակ, 60 օղակը հանում եմ 10 օղակ մեջտեղի համար, մենք դա ստանդարտ է, եթե ուզում եք արդեն լայն բացվածքով, արդեն 12 մինչև 15 հնարավոր է, որ արդեն է սկիզբը անեք, եթե ուզում եք այդպես լոդը չկա, հա, այս բացվածքից։ Այստեղ մնում է 50 օղակ, 50-ն է բաժանում ենք 2-ի, մեր 2 կողմերի համար, լինում է 25, 10 և 25, հիմա գործում ենք, հասնում մինչև այստեղ, ինչ գործվածքով, որ դուք գործում եք, այսպես գործում ենք մինչև այստեղ։ Ահա, գործեցինք մինչև մեր այս 10 օղակը, հիմա հանում ենք մարկերը, մի անգամից փակում ենք այս 10 օղակը, 1, 2 և փակում ենք, այստեղ ուղիղ եմ ես գործում, արդեն դուք նայում եք ձեր նախշերին, ինչպես որ դուք գործում եք նախշերին, թարս եք, եթե թարս եք գործել թարս, եթե ուղիղ եք գործել ուղիղ, այդպես, այսպես փակում ենք, ես հիմա իմ շուղերս փոխեմ, ահա, ճիշտ է, մեկ ռազմեր մեծ ա, բայց ոչ ինչ, նա զբաղված էր այն մյուս շուղը 4 համարի, որով որ գործել եմ, այսպես, հակում ենք, ինչ տարբերություն կտա գործվածքի, բայց ոչ ինչ, կարևորը դա չի։ Ահա, մեկ, ուրեմն սա, եթե մենք հիմա այստեղ այս մեկը դնենք, ինքը արդեն մեկ հատ ավել է լինելու, դրա համար մենք հանում ենք սա, սա էլ ենք գործում և հակում, որ այստեղ արդեն մեզ մոտ լինի 25, իսկ այստեղ, ոյ, իսկ այստեղ, ահա, այստեղ արդեն 10 հատ է լինում, 2, 4, 6, 8, 10, ահա, հիմա գործում ենք ամբողջությամբ մինչև այստեղ, պտտվում ենք կրկին գործում մինչև, գալիս ենք հասնում այստեղ, սովորական ինչպես որ գործել ենք, այդպես գործում ենք, ես գործեմ և կվերադառնանք, արդեն այս կողմն էլ եք գործում, կվերադառնանք այստեղ, ահա, հիմա մենք այս կողմ, այս կողմն էլ գործեցինք, սա վերջինը չենք գործում, որպեսզի մեզ մոտ պտույտելու ժամանակ մեզ մոտ այստեղ աստիճաններ չլինեն, ահա, սա հանում ենք, սա սկզբից պետք է մի փոքր ձիգ գործել, որպեսի նման խնդիրներ չլինեն, ահա, գործում, հիմա մեր սխեմայի պետք է 5 օղակ պակասեցնենք, առաջինը գործում ենք և սա բերում ենք վրան, 1, 2, 3, 4 և 5, ահա,
Այստեղ մի փոքր ձիք եք անում հաջորդին, որպիսի այսքան լայն չլինի։ Գործում ենք, շարունակում ենք գործել, հետևը գործում ենք եւ կհանդիպենք այստեղ, կրկին վերջին օղակը չեք գործում։ Ահա կրկին հասել ենք վերջը, սա չենք գործում, ընդամենը հանում ենք։ Հիմա առաջինը գործում ենք, փակեցինք մեկ հատ, հիմա մենք պետք է փակենք 4 օղակ, 1, 2, 3 և 4, շարունակում ենք գործել, սա մենք գործում ենք դեռ մեկ կողմը։ Ահա նայեք, ինքը արդեն կորությամբ բարձրանում է։ Հիմա գործում ենք այս շարքն էլ, այստեղ թողնում ենք վերջում մեկ օղակ։ Ահա, սա էլ անում ենք։ Մենք վերջում անպայման միասին կչափենք վզի այս բացվածքը, մեզ մոտ քանի սանտիմետր է լինում։ Եվ եթե ես ձեզ ցույց կտամ տարբեր վզի բացվածքներ, ըստ դրա դուք կկողնորոշվեք որն է ձեզ հարմար, հա։ Այս պահին չեմ կարող բոլորի համար բացատրել, որ բոլոր չափսերի։ Հիմա ըստ մեր սխեմայի 2 3 3 հատ ենք պակասեցնում, գործում ենք մինչև վերջ կրկին, ահա շարունակում ենք, ասել ենք արդեն վերջում, հիմա պակասեցնում ենք 2 օղակ, հանում ենք սա, գործում ենք սա, վերում ենք իր վրա, 1 և 2 պակասեցում, այսպես գործում ենք կրկին հաջորդ կողմն էլ։ Մեզ մնացել է 1 օղակ պակասեցնել, հիմա հասել ենք վերջը, ես վերջը կգործեմ այս անգամ և 1-ը հանում ենք և այստեղ կախված թե դուք ինչպես եք գործել, ինձ մոտ սա ուրիշ դիրքեր են, ես այստեղ 2-ը միասին կգործեմ եւ վերջ։ Այդպես 1 պակասեցում է լինում։ Ահա, սա բավականին բաց վիզ է ստացվում։ Հիմա եթե այստեղ կարող ենք մի քանի շարք բարձանալ, հիմա ես կբարձրանամ 6 շարք և մենք հետո արդեն միասին կստուգենք ինչպես է ստացվում, բայց ցանկացողները եթե ուզում են այսպեսի վիզ ունենալ, այսպես, ուրեմն թողնում եք այսպես, հենց այստեղ արդեն ավարտում եք, այստեղ փակում եք և անցնում եք մյուսին, բայց եթե ուզում եք բացվածք լինի, բայց բացվածքից հետո, ոնց որ այս մեր շուղերն են, այդպես գա և հետո բարձրանա, ապա այստեղ պետք է մի քանի շարք բարձրանակ, դրա համար ես հիմա մի քանի շարք բարձրանում եմ,
Բարձանամ, հետո կասեմ քանի շարք, որ մենք ստանանք մեկ այլ ուրիշ վիզ։ Այստեղ կարելի ասել երկու չափս եմ ցույց տալիս հիմա, հա, եւ բացվածքը եւ նա։ Ահա, ես բարձրացա մի փոքր, 6 շարք։ Ահա, նայեք, այսպես է լինում։ Հիմա այս մյուս կողմն էլ կավարտենք, հետո նոր կերևա մեր ինչպես ենք մենք գործել։ Հիմա այս մյուս շարքը գործելու համար մենք, նայեք, սա մեր ուղիղ երեսն է։ Մեզ հարկավոր չէ այս երեսից սկսել։ Հիմա կասեմ ինչու, քանի որ մենք այստեղ փոքրացնելուց հետո գնաց մեկ շարք գործեցինք, եկանք նոր հետո պակասեցրեցինք։ Դրա համար մենք հիմա տեղափոխում ենք այստեղ, որպեսզի այստեղից սկսենք։ Սկսում ենք վերջից, որովհետև ամեն թարս երեսում ենք մենք սկսելու արդեն պակասեցնել։ Նա ուղիղ երեսում ենք պակասեցնում, սա թարս։ Եմ մի անգամից այսպես գործվածքն են, նայեք։ Ահա, սա այս մի կողմի վիզն է, վզի հատվածն է, հիմա այս մյուս կողմը։ Մենք սկսում ենք այստեղից, սկսում ենք այստեղից, թելը չեմ կտրում, ահա, հիմա սկսում ենք եզրից, տեսնենք սա մեզանից ինչ է ուզում։ Այսպես սկսում ենք այստեղից, գործում ենք ամբողջությամբ, մինչև այստեղ, ահա, գրկին վերջինը չենք գործում, հանում ենք, պտտեցնում ենք աշխատանքը, սա արդեն մեր թարս կողմն է, ձեր գործվածքի թարս կողմն է, հանում ենք սա, և առաջին շարկում մենք պետք է պակասեցնենք 5 օղակ, գործում ենք սա, և մեկը պակասեցնում, երկու, երեք, չորս և հինգ։ Ահա, հինգը պակասեցրեցինք, հիմա գործում ենք այսպես, հետո այսպես և հանդիպում ենք այստեղ, մեկ հատը բաց եք թողնում, չեք գործում վերջին։ Ահա, գրկին գործեցինք ուղիղ երեսը, մեկը չենք գործում, պտտեցնում ենք, սա գործվածքի թարս երեսն է, այստեղ դե արդեն դուք պետք է թարս գործեք, ես ուղիղ եմ գործում, որ իմ գործվածքը չփոխվի։ Գրկին մեկ հատ պակասեցնում ենք, այս շարքում արդեն պետք է պակասեցնենք 4, ոյ, գործում եմ, 2, 3 և 4 պակասեցում։ Գործում ենք մինչև վերջ, պտտվում ենք, գալիս ենք կրկին այստեղ, ահա, կրկին եկել ենք այստեղ, պտտվում ենք, այս շարքում պակասեցնում ենք 3,
երկում և երեկ։ Շառնակում ենք գործել։ Ճիշտ է, այսպես հիմա շատ է երևում բացվածքը, բայց չենք մոռանում, որ մենք դեռ պետք է վիզել գործենք այստեղ, չէ՞, պետք է մենք դեռ մի քանի սանտիմետր էլ այստեղ որ գործենք, արդեն ինքը կփոխվի դիրքը։ Հիմա շարունակում ենք, գործում ենք մինչև այստեղ, ահա, պտտեցնում ենք, այս շարքում պակասեցնում ենք երկու օղակ, սա մեկ և երկու։ Կրկին շարունակում ենք գործել այս շարքը և մյուսը։ Ահա, քանի որ այս շարքում արդեն մեզ մնացել է պակասեցնել մեկ հատ, դրա համար ես սա գործում եմ, առաջինը հանում ենք, երկուսը միասին ենք գործում, և շարունակում ենք գործել։ Այս մյուս շարքն էլ գործում ենք և արդեն մեզ մոտ պարզ է լինում վիզը։ Հիմա մեկ շարքել եմ գործում և դրանից հետո բացի դա էլ վեց շարքել հիմա կբարձրանամ, որպեսի սրան հավասարվի։ Ահա, սիրելիներս, հիմա ունենք մի քիչ անդուրիկ վիզ, դե հետո արդեն որպեսի, որ մշակեք, էստեղ արդեն հավաքեք, բավականին ինքը նախ կփոքրանա, էստեղ եթե հաշվենք մոտավորապես 6 սանտիմետր, բավականին գեղեցիկ վիզ է լինում, եթե ուզում եք ավելի շատ, նաև ասեմ ձեզ, ես ճիշտ ասած չեմ փորձել, չեմ կարող նման խորտալ, ուզում էի ասեի, որ ամեն 4-րդ շարքում պակասեցնեք, բայց ես դա խորտալ չեմ կարող, սա, ինչպես տեսնում եք, փոքր ցածր բացվածքով վիզ է, բայց կարող եք այստեղ ավելի շատ բարձրանալ, և այսպես արդեն կբացվի, հիմա չափենք քանի սանտիմետր է, ահա, հիմա չափում ենք քանի սանտիմետր է բացվածքը, 22 սանտիմետր, հիմա, եթե հաշվում ենք մոտավորապես 4-4 սանտիմետր, այսպես հանում ենք, հա, մեր ռեզինը, դա նորմալ ռեզին է վզի համար, հիմա, այսպես, եթե մեզ մոտ բացվածքը 22 սանտիմետր է, այստեղից 4-4 հանում ենք 8, այստեղ մնում է մեզ մոտ 10, խախտվեց, 16, 14, 14 սանտիմետր, ահա, իշտեմ հաշվել, այո, մնում է 14 սանտիմետր, մեր ստանդարդ սանտիմետրից, եթե մենք էստեղ հաշվում ենք, էստեղ լինում է ստանդարդը 12 սանտիմետր, ստանդարդից մի փոքր լայն վիզ ենք ունենում, ընդհամենը ձեզ մնում է, դուք հիմա այս բացվածքն արել եք, գործել եք մինչև այստեղ, բացվածքն արել եք, գործել եք մինչև այստեղ, հիմա դուք գործում եք այսպես, գործում եք 6 սանտիմետր, որ հասնի, ընդհանուր ձեր այստեղից հաշված բարձրանում եք 6 սանտիմետր, ահա, ես հիմա կդնեմ մանիկենի վրա, մենք կնայենք,
Ահա, մյուս մանիկենը զբաղված է, սա 10 տարեկանի է։ Եթե հաշվի առնենք, այստեղ դեռ պետք է մի փոքր էլ բարձրանա։ Ահա։ Կարող եք այստեղ էլ մի փոքր էլ բարձրանալ եւ արդեն բավական է։ Եթե ուզում եք արդեն այսպես, ուրեմն պետք է մի քիչ քիչանեք ռեզինը։ Չնայած ինքը ավելի փոքր է։ Ահա, եթե այսպես վերցնենք, սա մեր վիզն է, բացվածք։ Դե ինքը բավականին փոքր է մեր չափսի հետ համեմատած, դե 10 տարեկան եզա։ Ահա, այսքանը սիրելիները, սա էլ արդեն հակած վիճակում կարելի այսպես ասել։ Մնացեք ինձ հետ, այսքանը, պակամ։